շրջանում այնպիսի տպավորություն է ստացվում, որ բարեգործությունը Հայաստանում հանցագործություն է։ Հայաքվեի համակարգող Ավետիք Չալաբյանը դատարանից ազատ է արձակվել։ Ըստ գործը քննող դատավոր Դավիթ Բալայանի, որևէ խափանման միջոց կիրառելու անհրաժեշտություն չկա։ Ոստիկանը ինքը անհապաղ ազատ արձակվում, ինքն դահլիճից կարող է։ Ավետիք Չալաբյանին մեղադրանք էր առաջադրվել ընտրողների ընտրական իրավունքին խոչընդոտելու նախապատրաստության համար։ Աստղիկ բժշկական կենտրոնում օգոստոսի 20-ին նորածին տղա է մահացել։ Երեխան ծնվել է առավոտյան։ Բժիշկները նրա մոտ ոչ մի խնդիր չեն հայտնաբերել։ Նախածննդյան հետազոտությունների ժամանակ նույնպես խնդիրներ չեն արձանագրվել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը քաղաքական սաբոտաժի միջոցով փորձում է տապալել Ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Խորհրդարանից հայտարարել է Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Էդգար Ղազարյանը։ Օգոստոսի 2-ից մենք աշխատում ենք, արդեն 16-րդ նիստն է։ Եվ մենք հələ չենք անցել մեր երկրի համար կարևորագույն նշանակություն ունեցող քաղաքական հարցերի քննարկման։ Եվ հիմա այս կարևոր հարցերը թողած, պատրաստի թեկնածուներին առաջադրած մարդիկ ընդամենը առանց քաղաքական որևէ բացատրություն, հիմնավորում տալու չեն ընտրում, ասում է չէ, չենք ուզում Նիկոլ Փաշինյանը գա Ազգային ժողով։ Բերեք այնքան այս հարցերը քննարկենք, չենք ուզում իրան այստեղ տեսնենք, տենց է ստացվում։ Օրինակ ես անհամբեր եմ իր հետ իմ հանդիպմանը։ Թե դուք ինչի չեք ուզում այդ մարդը գա, ես չեմ հասկանում։ Իր հեղինակությամբ, իր գործունեությամբ դուք եկել նստել եք, ստեղ չեք ուզում ինքը գա ստեղ։ Ղազարյանը մեղադրել է իշխանությանը օրենքի կոպտագույն խախտումների համար, նշելով, որ իշխող ուժի թեկնածուներն առաջադրվում են կուսակցության վարչության որոշումներով, որտեղ ներգրավված են գործադիր իշխանության ներկայացուցիչներ։ Սա սահմանադրական կարգի տապալման էլեմենտ է իր մեջ պարունակում, որովհետև կուսակցության վարչության կազմում են, օրինակ, քաղաքացիական պայմանագրի դեպքում վարչապետ, նախարարներ, աղք, մասնավոր առևտրային ընկերությունների աշխատակիցներ, այսինքն մարդիկ, որոնց ճակատագիրը ստեղ պետք է որոշվի, իրանք այնտեղ պիտի պաշտոնավարեն, թե չէ, բայց պարզվում է հակառակն է։ Գործադիր իշխանության պաշտոնյաները որոշում են, թե օրենսդիր մարմնի ղեկավար պաշտոններում ով պիտի զբաղեցնի։ Սա երկու սահմանադրական օրենքի, կուսակցությունների մասին և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքների կոպտագույն խախտում է։ Քաղաքացիական պայմանագրում ինչ Կոշտ է արձագանքել ԱԺ առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լուսինե Բադալյանը լրագրողի այն հարցին, թե ինչ մեթոդներով է ընտրում ՔՊ-ն առողջապահության ոլորտի ղեկավարներին։ Դուք պատկերացում չունեք այդ մասնագիտությունների վերաբերյալ։ Նախ առաջին հերթին դուք չեք, որ կորոշեք, ես պատկերացում ունեմ, թե ես չունեմ։ Երկրորդը, ինչ վերաբերում է առողջապահության նախարարին, եթե նկատի ունեք, բացի իրավաբան լինելուց, Տիկին Ավանեսյանը ավարտել է նաև ամերիկյան համալսարանի առողջապահության կազմակերպիչ ֆակուլտետը, մագիստրատուրան, եւ կարծում եմ որոշել։ Չէ, որ դուք չունեք համապատասխան։ Ինչ այսինքն ես պիտի լինեմ էնդոկրինոլոգ, թե պիտի լինեմ, ասենք, թոքաբան եւ այլն։ Ես կարծում եմ, որ բավականին երկար բացատրեցի, որ առողջապահության հանձնաժողովի նախագահ համակարգում է առողջապահության հանձնաժողովի անդամների աշխատանքը, կազմակերպում է նիստեր, եւ դրա համար, օրինակ, թոքաբան լինելու անհրաժեշտություն չկա։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության Մարտունու կենտրոնը հյուրընկալել է առաքելության ղեկավար Սատու Կոյվուին։ Նա միացել է Գեղարքունիքի մարզում իրականացվող պարեկության աշխատանքներին, տեղում իրավիճակը գնահատելու և վերջին զարգացումներին ծանոթանալու համար։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը այսօր նշում է ծննդյան 75-րդ ամյակը։ Նրան հոբելյանի առթիվ շնորհավորել են Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը և Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Ամենայն հայոց կաթողիկոսի կարգավիճակով երկար տարիների անձնվեր ծառայությունը ձեզ համար ապահովել է խոր հարգանք ամբողջ քրիստոնեական աշխարհում, նշվել է Մոսկվայի պատրիարքության պաշտոնական կայքում։ Ձեր անխոնջ հովվական գործունեությունը և ավանդական արժեքներին նվիրվածությունը խորը հարգանք են վայելել Հայաստանում և նրա սահմաններից դուրս, շեշտել է Բելառուսի ղեկավարը։ Ադրբեջանը ԱՄՆ դատարանում հայց է ներկայացրել CNN հեռուստաընկերության դեմ, պահանջելով հերքել հունիսին հրապարակված աղմկահարույց հոդվածը։ Ըստ այդ հրապարակման, Իրանի դեմ պատերազմի ժամանակ Բաքուն իր տարածքը գաղտնի տրամադրել է իսրայելական զինուժին։ CNN-ի անանուն աղբյուրները պնդել են, որ Իսրայելը էլիտար ստորաբաժանումներ և հետախույզներ է տեղակայել Ադրբեջանում, որտեղից կազմակերպել է անօդաչուների թռիչքներ, գաղտնալսումներ և նույնիսկ իրանցի բարձրաստիճան հրամանատարի սպանություն։ Պաշտոնական Բաքուն կտրականապես հերքել է մեղադրանքները, նրանք որակելով որպես շինծու և տարածաշրջանային կայունությունը խաթարող տեղեկություն։ Ադրբեջանական կողմը պնդել է, որ իր տարածքը երբեք չի օգտագործվել և չի օգտագործի որևէ երրորդ պետություն Իրանի դեմ հարձակումների համար։ Քանի որ CNN-ը մերժել է հոդվածը հեռացնելու և հերքում տալու Բաքվի բազմակի պահանջները, Ադրբեջանը դիմել է դատարան։ Ամերիկյան լրատվամիջոցը իր հոդվածում նշել է Բաքվի և Թել Ավիվի միջև առկա խորը ռազմավարական գործընկերության մասին, որի շրջանակում Ադրբեջանն Իսրայելին նավթ է մատակարարում, դրա դիմաց ստանալով ժամանակակից զինտեխնիկա։ ԱԹՍ-ները հարվածել են Պերմին։ Անվտանգությունից ելնելով Բոլշոյե Սավինո օդակայանը ժամանակավորապես դադարեցրել է աշխատանքը։ Պերմում միացվել են տագնապի շչակները, քաղաքի մի շարք շրջաններում ուժգին պայթյունների ձայներ են լսվել։ Ռուսաստանը բաց է Ուկրաինայի կարգավորման շուրջ ԱՄՆ-ի հետ երկխոսության համար, բայց չի վերանայի իր սկզբունքային մոտեցումները, ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը։ Նրա խոսքով՝ Մոսկվայում պատրաստ են դիտարկել ցանկացած ռացիոնալ նախաձեռնություն, որը համապատասխանում է տեղում ձևավորվող իրականությանը։ Վաշինգտոնը ընդհանուր առմամբ տրամադրված է Ուկրաինայի հարցով կառուցողական երկխոսության և ըմբռնում է ռուսական դիրքորոշումը, նշել է դիվանագետը։ Մասուդ Փեզեշքյանը հորդորել է օր առաջ դադարեցնել պատերազմը, ընդգծելով Թեհրանի ներկայիս ուժեղ և արժանապատիվ դիրքը։ Ի պատասխան ԱՄՆ ֆինանսների նախարարը հայտարարել է Իսլամական Հանրապետության դեմ աննախադեպ խիստ տնտեսական պատժամիջոցներ կիրառելու մտադրության մասին։ Վաշինգտոնի այս մարտավարությունը նպատակ ունի առավելագույն ֆինանսական ճնշմամբ նվազեցնել մոտ ապագայում լայնածավալ ռազմական բախումների հավանականությունը։ Ուղղակի ռազմական գործողությունների փոխարինումը տնտեսական պատերազմով շարունակում է մնալ տարածաշրջանային կայունության գլխավոր մարտահրավերը։ Չինաստանի արտգործնախարարությունը պաշտոնապես մերժել է ԱՄՆ ֆինանսների նախարարության Իրանի դեմ խիստ պատժամիջոցներին միանալու կոչը։ Գերատեսչության խոսնակը նման սահմանափակումները որակել է ապօրինի, քանի որ դրանք չունեն ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի հավանությունը և հիմնված չեն միջազգային իրավունքի վրա։ Պաշտոնական Պեկինը պնդում է, որ տնտեսական ճնշումներն ու միակողմանի պատժամիջոցները ոչ թե լուծում են խնդիրները, այլ միայն սրում են տարածաշրջանային լարվածությունը։ Չինական կողմը հորդորում է տարաձայնությունները հարթել բացառապես երկխոսության և քաղաքական խորհրդակցությունների միջոցով։ Դոնալդ Թրամփի առողջական վիճակի և արտաքին տեսքի շուրջ քննարկումները կրկին հայտնվել են հանրության և լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում։ Համացանցում տարածված նոր կադրերում երևում է, որ Թրամփի ձեռքերն ամբողջությամբ ծածկված են կոսմետիկ միջոցներով։ Լրագրողներն ու սոցցանցերի օգտատերերը նկատել են տոնային քսուքի բավականին հաստ շերտեր, որոնց միջոցով ըստ ամենայնի փորձ է արվում քողարկել կապտուկները կամ բժշկական միջամտություններից մնացած հետքերը։ Այս տեսարանը շատերին անմիջապես հիշեցրել է Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ին։ Թագուհու մահվանից ընդամենը 2 օր առաջ արված վերջին պաշտոնական լուսանկարներում նրա ձեռքերին ևս նկատվել էին նմանատիպ մուգ կապտուկներ։ Նյու Յորքում տեղացած հորդառատ անձրևների և հզոր փոթորիկների հետևանքով կաթվածահար է եղել քաղաքի որոշ հատվածների բնականոն կյանքը։ Ջուրը ողողել է մետրոն։ Հայտարարվել է հանկարծակի ջրհեղեղների վտանգի երրորդ մակարդակ, հատկապես փողոցների և ցածրադիր վայրերի համար։ Քաղաքապետ Զոհրան Մամդանին հորդորել է բնակիչներին լուրջ վերաբերվել եղանակային կանխատեսումներին, պահպանել զգոնություն։ Պերուում 7.2 մագնիտուդ ուժգնությամբ ուժեղ երկրաշարժ է տեղի ունեցել։ Բնական աղետի հետևանքով լեռնալանջերին առաջացել են սողանքներ, օդ բարձրացնելով փոշու հսկայական ամպեր։ Էպիկենտրոնին մոտ գտնվող բազմաթիվ տներ կառուցված են կավից ու թիթեղներից, ինչը դրանք չափազանց խոցելի է դարձնում նման ուժգին ցնցումների նկատմամբ։ Ավերվել է մոտ 50 տուն։ Երկրում կա հետցնցումների հավանականություն։ Ay, corro, Puta, y Dios, y les digo. Չինաստանի Նանկին քաղաքի մետրոպոլիտենում արտասովոր միջադեպ է տեղի ունեցել։ Ուղևորներից մեկը պատահաբար վայր է գցել կենդանի օձաձկներով լի դույլը։ Տասնյակ ձկներ տարածվել են վագոնի հատակով, խոչընդոտելով ուղևորների տեղաշարժը։